Դա ոչ միայն արդյունավետ կլինի, այլ նաև նպատակային կլինի եւ կկարողանանք ճիշտ կողմնորոշել եւ ճիշտ օգնել երեխային։ Ըստ ձեզ այդ դեպքում նաեւ կլինի կրկնուսուցիա ինստիտուտը բացառել։ Իմ կարծիքով, եթե ոչ այս տարի, ապա մյուս տարի անպայման կբացառվի։ Եվ վերջում մի ձեր բարեհարցը ունի, ձեր բարեմաղթանքը, հա, այս տարվա աշակերտներին։ Այս տարվա աշակերտներին ես ցանկանում եմ ուսումնական դեղնավոր հագեցած տարի եւ բազում հաջողություններ։ Մի վարկան։ Մի քիչ ձեր աչքը գաք։ Արթուր Վարդանյան, Երևանի զբոսաշրջության սպասարկման եւ ցնդարձնաբերության հայ հունական պետական քոլեջի տնօրեն։ Ուզում եմ նշեմ, որ այս ավանդույթը, երբ որ հավաքում են կրթության մշակներին այս Սուրբաթով Մայրեջ միացնում 2009 թվականից է, եւ մենք շատ մեծ ցիրով տնօրեններս գալիս ենք այստեղ, օրնվում ենք եւ այս օրնանքը փոխանցում ենք նաեւ մեր կոլեկտիվներին։ Պատկասեք, որ սրա կարիքը մենք էլ հոգեվոր այդպիսի կարիք մենք զգում ենք եւ այստեղ գալուց հետո բավականին մի տեսակ թեթեվություն ենք զգում եւ որն էլ շատ ավելի պարտավորեցնում է, որ կրթությունը կարողանանք շատ ավելի որակով կազմակերպել, շատ ավելի արդյունավետ կազմակերպել։ Ուզում եմ նշել նաեւ հետեւյալը, որ այս ուսումնական տարում 2017-18 ուսումնական տարում ընդունելությունը բավականաչափ ավելի լավ էր, քան նախորդ տարիներին, որով նախորդ տարի, որովհետև նախորդ տարվա շրջանավարտները
դպրոցներում ավելի քիչ էին, իսկ այս տարի ավելի շատ են, անգամ շատ մասնագիտությունների գծով կոնկրետ մեր քոլեջում առաջացավ մրցույթ եւ կարծում եմ, որ այս տարում մենք ունենք բավականին բարեփոխումներ, որոնք պետք է անենք մեր կրթության բնագավառում, հատկապես միջին մասնագիտական եւ նախնական մասնագիտական բնագավառում ունենք բավականին փոփոխություններ անելու, որ մեր կարծում եմ անպայման իրականացնենք։ Հա, իսկ մի երկու բառ կասեմ, փոփոխություններ կոնկրետ ասեմ, որ մենք անցել ենք մոդուլային ծրագրերի, որ արդեն տարբեր ուսումնական հաստատություններում արդեն ներդրվել մոդուլային ծրագրերը, բացի դա մտածում ենք նոր մասնագիտությունների մասին, որոնք ավելի ժամանակակից են եւ պահանջարկը ավելի շատ է, մտածում ենք եւ մշակում ենք այդ նոր մասնագիտությունների ցանկը եւ ուզում ենք ընդլայնել մեր միջազգային կապերը։ Այսքան։ Այսինքն աշակերտները կարողանան գնալ արտերկուսով։ Այո, մենք ուզում ենք ընդլայնել մեր միջազգային կապերը, որը հնարավորություն կտա ինչպես դասախոսների, այնպես էլ ուսանողների փոխանակում, այսինքն կարողանանք մենք եվրոպական փորձը ներդնել մեր ուսումնական հաստատությունները։ Այսինքն ինչ-որ նոր ուսումնական ծրագրեր են կազմում միջազգային։ Ինչպես։ Նոր ուսումնական ծրագրեր են կազմում։ Ամենաշատը նոր ուսումնական ծրագրեր չեն կազմում, բարձրապես մենք ուզում ենք միջազգային այդ երկրների փորձը ներդնել մեր ուսումնական հաստատություններում որոշակի առարկաների սահմաններում, այսինքն ամբողջությամբ մենք ծրագիրը չենք կարող փոխել, որովհետև հաստատված է կրթության չափորոշիչները մեր հանրապետությունում, մենք դրանից չենք կարող շեղվել, բայց որոշակի շեղումներ մինչև 5% չափով կարող ենք անել յոգուտ ուսումնական հաստատությունը։ Մենք կարծես ուտի եկանք որտելու, որպեսի հայոր ուսումնական դարում, որը հարսսում է, խնդրեցինք աստում ես իմ աստություն դա, որպեսի դյուրակ հնչուր երեխանի, ոս կահաստանանք, դարդը հաստանանք, իրեն տրվելի գիտելիքի չհաստանանք և ըստ իրենց կարիքների կազմակերպենք այն կրթությունը, որի համար երեխայի վերանում մնա և ինքը անընդհատ ուզում են սովորել։ Այս սրա համար անվանպես Աստծո իմաստությունը ընդգրկել։ Ինչ վերաբերում է այս նոր ուսումնասիրությունների, այն որ 12-րդ դասարանի ուսումնական պլանով նախարարի հրամանով առաջին 21-ի դեկտեմբերին ուսումնական առարկան միջոցով ավարտական քննությունները նախատեսվում են, իսկ երկրորդ կիսամյակում միայն նախնական ծրագրական պատրաստություն և այն երեք առարկաները, որոնք պիտի ընկնի շրջանավարտը հետագայում ուրիշ քննությունների համար։ Թվում է, թե հրամիտ, բայց քանի որ այս որոշում վերաբերում է բոլոր 12-ին, որոնք և ավակնագործում են, և միջնակարգործում են, հետևաբար շատ լուրջ հարց է առաջանում, թե այն 12-րդները, ովքեր որ չեն գնալու և չեն ընտրելու այդ երեք առարկաները, ինչ են անելու երկրորդ կուսամյակում, արդյոք դեկտեմբերին մի անգամից ավարտելու և պատասխանատվության այդ դեպքում կրթությունը դառնում է 11-ից տարի։ Անհասկանալի է հարցը, հատկապես 14 թվականի հունիսի 1-ից ուժի մեջ մտնող օրենքով ավտոպայմանագրի պարտադիր, հետևաբար այս հարցը ինչպես է լուծվում, սա շատ լուրջ հարց է, և ըստ տվյալների մոտավորապես շրջանավարտների ասին 20-30% լավագույն դեպքում կգնի, մնացածները կգնան ինչ-որ բան սովորեն, ինչ-որ
արեստ սովորեն, ուսումնարանները պետք ամեն տեղ կահավորված պատակային և ըստ մարզի, ու մարզը կպատնտեսական այդպես թեքում ունի, ուրեմն դեղ շրջանակակների համար պետք է ապահովել միջին մասնակ ուղական կպատնտեսական կարտություն. Որոշ մարզերում կա, բայց օրինակ առատած ուղում ոչ մի միջին մասնակիտական կամ հարուստագործական ուսումնարան չկա։ Ինչ պիտի անի առատած ուղում այն երեխան կամ այն ընտանիքը, որի համբույր չի գնալ։ Ինչ պիտի սովորի։ Միշտ առաջնում ենք օրենքը, բայց որևէ քայլ ոչ կառավարությունը, ոչ կրթության հարավարությունը չի անում և մենք չենք հասկանում և ուսուցիչներն են այսպես ակնդետ նայում, թե ինչ է արվում հարավարությունը, դե ասում եք, մենք ունենք աշակերտներ, ովքեր 12 դասարան չեն ուզում սովորել, ուզում ենք դիմից հետո գնան որևէ արհեստ սովորել, տրակտորիստ սովորել, մեքենավար, չգիտեմ ինչ, բայց որտեղ սովորել, ով պիտի մտածի ես ուղղությամբ և ուղղությամբ